Ադրբեջանը նոր զինատեսակներ ա գնում, այս վերջերս այդ կործանիչներն ա գնել, բայց հետաքրքիր ա, որ Ադրբեջանի նախագահան, եթե հիշում եք, մեզ մեղադրում էր, որ մենք Հնդկաստանից կամ, չգիտեմ, Ֆրանսիայից զենքեր ենք գնում, որ մենք պատրաստում ենք իրենց վրա հարձակվենք երևի այդ վիլիսներով, ինքն էլ կործանիչներ ա գնում, պաշտպանվելու համար երևի թե նույն ձևի այդ թաթաներից։ Ինչ ասեմ, թող մեր երկրի ղեկավարը հասկանա, որ 4.2 միլիարդ դոլարով կործանիչ գնողը խաղաղության չի պատրաստվում։ Դրա համար պետք չի լինել զինվորական գործիչ կամ մեծ գիտելիքներ ունենալ, որ դա հասկանալ, որ մենք կանգնած ենք պատերազմի առջև։ Հետո ձեր թույլտվությամբ ես մի երկու բառ կասեմ ներքին իրավիճակի մասին։ Սահմանային իրավիճակը թաքցնվում է։ Ամեն օր կան կրակոցներ, ըստ իմ տեղեկությունների։ Ադրբեջանցիները եւ թուրքերը պատրաստվում են ամենօրյա ռեժիմով։ Անցկացնում են զորավարժություններ, միայն քոռը կարա դա չտեսնի եւ չլսի։ Այսօր Ադրբեջանին զսպող ուժերը միայն Ռուսաստանն է եւ Իրանն է։ Ուրիշ ուժ չկա։ Ռուսաստանի հետ մենք մեր հարաբերությունները վատացրել ենք, Իրանի հետ մենք չենք գնում հարաբերությունների ավելի հստակեցման եւ զարգացման։ Չգիտեմ ինչի մասին են մտածում։ Չեմ պատկերացնում։ Զորքը զինված չի, զորքը համալրված չի, պայմանագրայինները դուրս են գալիս, գնում են ընդունվում են ոստիկանություն։ Այսօր սաղ այդ տղաների ձեռը դուբինկա են տվել եւ ինքը ուղղակի քաղաքում ման ա գալի։ Ինչի պետք ա նստի խրամատում։ Այդ հոգեբանությունն են մտցրել մեր ժողովրդի մեջ։ Նիկոլ Փաշինյանը լուծում է մի քանի խնդիր։ Իրեն պետք է, որ ընդդիմադիր ուժերը ներկայացնեն երկրորդ եւ երրորդ նախագահան։ Դրա համար նա խփում է եկեղեցուն, դրա համար սրանք էլ են ուզում դա, որ իրենք էլ պաշտպանեն եկեղեցին, ցույց տալով, որ իրենք են ընդդիմադիր ուժը։ Երկրորդ խնդիրը՝ ժողովրդին շեղում է առկա խնդիրներից, այ հենց այդ որ սահմանները փակ ա, Վրաստանի հետ ո՞վ ա խոսում։ Ոչ մեկ, որտեւ սաղս նայում ենք Նիկոլ Փաշինյանի եւ Սերժ Սարգսյանի այսպես դիմադրությանը։ Այդ երկու հոգին քիչ են վատություն արել հայ ժողովրդին, հմ էլ շարունակում են։ Իմիջիայլոց ասեմ, կաթողիկոսի պահվածքը իմ դուրը գալիս է։ Շատ ճիշտ է իրան պահում։ Ինքը կաթողիկոս է։ Իրան ոչ մեկ այդտեղից չի կարա գցի, եթե ինքը չուզի։ Նիկոլի բերած ինչ որ կաթողիկոսը աշխարհով չի ճանաչվի։ Ոչ մի երկիր թույլ չի տա դա մեզ։ Դա էլ ա, ֆեյք ա։ Հերթական ֆեյքն ա։ Ոչ մի երկրի հոգևոր առաջնորդ, կլինի քրիստոնյա, կլինի մուսուլման, նման փոփոխումը չի ճանաչելու։ Ինչի համար։ Որտեւ դա լինելու է որպես օրինակ, լավ բառ կա, ասում են պրեցեդենտ։ Այդ նշանակում է իրանց երկրներում էլ ինչ որ նախագահ գա, կարա հոգևոր առաջնորդին փոխի։ Ոչ մեկ դա չի ճանաչելու եւ թույլ չի տալու։ Եթե մի երկրի ղեկավար սողում է հակառակորդի առաջ, նա չի կարա խոսի կաթողիկոսի մասին եւ նրան գնահատական տա։ Ճիշտն ասած, ինձ չի հետաքրքրում կաթողիկոսը, Ինչ արե կամ ինչ չի արե։ Բացարձակ չի հետաքրքրում։ Հայոց կաթողիկոսը դա սիմվոլ է։ Երբ որ ես պաշտպանության նախարար էի եւ կաթողիկոսի ծննդյան օրն էր, ես զանգահարեցի, իրեն շնորհավորեցի։ Վերջում մեծ խոսակցություն եղավ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինչի եմ ես դա արել։ Ես իրեն բացատրեցի, որ Հայաստանում կա մի քանի սիմվոլ, որը որ նշանակում է պետություն։ Դա մեր դրոշն է, դա մեր գերբն է եւ դա մեր եկեղեցին է։ Ինքը չհասկացավ։ Ինքը չհասկացավ, ասի ես չեմ ճանաչում այդ մարդուն։ Անձամբ տեսել եմ, բայց հեռվից։ Ես շնորհավորում եմ մեր սիմվոլներից մեկին։ Ու ես հպարտ եմ, որ հայ ժողովուրդը ունի եկեղեցի, որը որ հավասար նստում է եւ խոսում է Վատիկանի հետ, խոսում է մյուս հավաքների ներկայացնող առաջնորդի հետ, որպես հավասարը հավասարի հետ։ Ոչ մեկի գործը չի։ Այնտեղ ինչ է։ Թող մտածի, Ալիևը ինչի է կործանիչներ առնում, թող դա բացատրի։ Թող բացատրի, ինչ են Սյունիքում մեր վրա կրակում, ինքը պատասխան չի տալի։ Թող բացատրի, ինչի հանձնեց Արցախը։ Ինչ վերաբերում է մեզ, մենք գնում ենք մեր ծրագրով։ Այ հենց դա շեղելու խնդիր է։ Հավաքվենք, գնանք, ասենք, եկեղեցին պաշտպանենք։ Հավատացեք, եկեղեցին պաշտպանվելու կարիք չունի։ Գալու է պահը, եւ մենք այսօրվա ղեկավարության հետ, հավատացեք, ահավոր կոշտ ենք վերաբերվելու։ Մենք դրան պատրաստվում ենք։ Ահավոր կոշտ։ Իսկ ես այն բաները, այդ շոուները, սենց ասեմ, էլի, նախկինների եւ ներկաների այդ մեջի սարքած այդ բազարները, էս մենք չեմ գտնում, որ մենք դրա մեջ պետք է մտնենք։ Իրանք իրանց ուտելու են։ Իրանք իրար ուտելու են։ Ու եկեղեցին, ասում եմ, նորից շատ ճիշտ է իրան պահում։ Շատ ճիշտ է պահում կաթողիկոսը, որ չի մտնում այդ բաների մեջ։ Մտնում ինքը կաթողիկոսը։ Մինչև իր կյանքի վերջ։ Նիկոլովը ժամանակավոր ինչ որ երևույթ է, որը սաղից ներվերը կերել է։ Նույնը անում էր Սաակաշվիլին Վրաստանում։ Փորձեց գնա եկեղեցու վրա, չստացվեց։ Նույն բրիտանական ծրագիրն է։ Այսօր ինձ ասում են, որ պատկերացնում եք, ուժայիններին հրաման են տվել պատրաստ լինել, նույնիսկ բանակին։ Ըստ իմ տեղեկությունների, ինչի պատրաստ լինեն։ Մարդ, որը մարտի 1-ի մասին է խոսում գիշեր ցերեկ, ինքը հրաման է տալի, որ պետք եղած դեպքում, ըստ իմ տեղեկություններում, տանկերը հանեն ժողովրդի դեմ։ Ոչինչ ի օգուտ հայ ժողովրդի չեն արել։ Ժամանակին, երբ որ երկրորդ նախագահան որոշում կայացներ, այսօր Արցախի հարցը չէր լինի։ Ժամանակին, երբ որ առաջին նախագահան որոշում կայացներ, այսօր Սյունիքի հարցը չէր լինի։ Երրորդ նախագահան որոշում կայացներ, որ չկայացրեց։ Հիմա չեմ ասի դա ինչա, ինչի մասին ա խոսում։ Այսօր վրացիները սահմանը չէին կարա փակեին։ 6 հոգի դեպուտատ ունի, այն էլ ականջներով են քաշե բերե մտցրե ազգային ժողով։ Ականջներից են քաշե, որտեւ չեն անցել շեմը, բայց օրենքով երրորդ ուժ, երրորդ կուսակցություն պետք է լիներ, ականջներով բերե գցել են։ Այսօր ընկել են, բան են անում, աերոպորտի դեմը գալիս են կաթողիկոսին դիմավորում են, ցավոք սրտի պետք է ասեմ, թանկանոց մեքենաներով, ջիպերով ցույց են տալիս որ մենք սենց արինք, նենց պայքարում ենք Նիկոլի դեմ։ Սուտ է, ժողովուրդ, չեն պայքարում, ոչ մի բան չեն անում։ Իրանք ունեն մի խնդիր. հաջորդ ընտրություններին նորից իրենք լինեն ընդդիմադիր ուժ։ Եթե ոչ իշխանություն, ապա գոնե ընդդիմադիր ուժ։ Սա արվում է դրա համար։ Նիկոլն էլ հաղթելու համար ընդդիմությունը պետք է ներկայացնեն այդ մարդիկ։ Եթե ներկայացին մեր նման մարդիկ, ինքը շանս չունի հաղթելու։